Կերան Մանուկյան։ Այո, Աստված իմ։ Դալիճում նստած է Թաթուլ Կրպեյանի դուստրը, Ասպրամ Կրպեյանը։ Մի քանի անգամ ասել եմ, պարոն Ռուբինյան, պատմության հետ խնդրում եմ ես ամբյոնից զգուշ լինել։ Սիմոն Աչիգյոզյան, նախորդ մեկ Սիմոնը, Սիմոն Աչիգյոզյան, լավ կլինի գոնե մի երկու բառով ասեք, որովհետև կարծում եմ շատերը նույնիսկ չեն էլ իմանում մասին է խոսքը։ Սիմոն Աչիգյոզյանը 91 թվականի ապրիլի 30-ին Մարտունաշենում զոհվել է, իհարկե շարականը հրաշք բան է, շատ լավ բան է, բայց շարականը շուրթերին չի զոհվել։ Երկն էլ հայտնի հեղափոխական երգ է, դաշնակցական խումբ, գնանք մենք Սասուն, մեր քույր եղբայրներ մեզ են սպասում։ Էդի հանուն ճշմարտության, որ հանուն պատմության, որ հանգար թյուրիմացություն չլինի։ Գիտեք, արդեն երկրորդ օրն է հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի անդամների, թեկնածուների ելույթներն եմ լսում։ Բոլորը գովաբանում են, վայ ինչ սիրուն, ինչ ճիշտ, ինչ գեղեցիկ բաներ եք ասում։ Իրականում որպես ոլորտում աշխատած մարդ լսում եմ, ասում եմ, ինչ կապ ունի հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովը այդ ամենի հետ։ Դա կարող է լինել քննարկում, սեմինար, ես ավելի գեղեցիկ բառեր կարող եմ օգտագործել, տեխնատուներից մյուսը շատ ավելի գեղեցիկ, բայց դա կապ չունի հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի հետ։ Հիմա դուք ասում եք կգնամ գործի կսովորեմ, բայց ազգային ժողովի պատգամավոր եք եղել, օրենք եք մշակել, օրենքի մշակմանը միասին էլ քննարկման ենք մասնակցել։ Բայց մի բան եմ ուզում հարցնեմ, դրա հետ կապված չի, էլի շարունակում եք այն կարծիքին մնալ, որ գերիների վերադարձի համար պետք է դիմել Ռուսաստանին ու Պուտինին, որտեղ իրենք են դրա համար պատասխանատու, թե կարծիքը փոխել եք մի քանի ամիս պատգամավոր չեղած ընթացքում։ Հա Մանուկյան, քանի որ հարցը… Ես ցավում եմ, որ դաշնական… Հա Մանուկյան, ներողություն, քանի որ հարցը չի վերաբերում թեմային, կարող եք եւ չպատասխանել։ Հա Հա Մանուկյան, դուք էլ տեղից մի ընդհատեք։ Հիմա մյուս պարոն Մանուկյան պատասխանեք։ Լրություն դահլիճում հարցին պատասխանում է Արթուր Մանուկյանը, համեցեք։ Շատ իսկապես շատ տարօրինակ էր, որ դուք այդպես բացահայտում արեցիք, որ շարական հայրենասիրական երգ է, դրանք տարբեր ձևի պիտի ընկալել։ Ես դրան շարական եմ ասել, կներեք, շփոթվել եմ, շարական չի երգել, հայրենասիրական երգ է երգել։ Ներողություն եմ խնդրում, շարական չի երգել, հայրենասիրական երգ է երգել։ Ուղղակի իր ընկերները այդ ժամանակ, որ ասելի, այսինքն շփոթմունքը ինչի է եղել, հիմա քանի որ դա ձեզ համար շատ կարևոր է, շարականա թե հայրենասիրական երգ, հիմա ասեմ, իր ընկերները, որ երբ որ ասեցին երգելով ա մեռել, քանի որ ես հաճախ իրեն շարական երգելուց եմ տեսել, ես միշտ ենթադրել եմ, որ ինքը շարական երգելով ա մեռել, ասել որ 100 անգամ ներողություն եմ խնդրում, որ դուք այդպես ինձ ուղեցիք, ես ընդունեցի ձեր նկատողությունը, ինչ վերաբերում է գերիներին։ Ռուսաստանի պատասխանատու գեներալը գնացել էր գերի բերելու, վերադարձել էր, գերի չէր բերել։ Լրագրողը ինձ ասում է, գերիներին ինչի չեք բերել։ Ես ասում եմ, սխալ տեղ ես հարց տալիս։ Մարդը գնացել էր բերելու, չի բերել։ Գնացեք այդ մարդուն հարցրեք։ Եթե այդ մարդը չի կարող պատասխանել, դեսպանին հարցրեք։ Եթե դեսպանն էլ չի կարող, Ռուսաստանի գեներալը, դա պետական մարդ է, ուղի հրաման կատարող։ Արձագանք։ Շարական երգելը առաքինի բան է, դրա մասին չի, ես պատմության չախչատելու մասին եմ խոսում, որ հետո հետակա սերունդները կամ ազգային ժողովի պատգամավորները հանգարդ օրինակ վերելուց բան չանեն։ Քիչ առաջ մի արձագանք արեցիք, որ չենք քվյարկի, որտեղ դաշնակցական ենք։ Չէ, իրականում չէ։ Արտագաղթի դեմ գրած գանք, մենք հարկարի իրար ճանաչում ենք, ուզում ենք գրած գանք։ Արտագաղթի դեմ ձեր հոլովակը, որում խաղում եք, դրա համար որպես դաշնակցական քվյարկեի ձեր համար։ Բայց այսքան խոսելուց հետո, երբ որ վերհիշում եմ Յոժի հետ հոլովակը, դրա համար չէի քվարկի, բայց ամենակարևորը չէի քվարկի, գիտեք ինչի համար։ Որտե՞ղ մի վարկյան խոսում եմ։ Ամենակարևորը ինչի համար, որպես դաշնակցական չէի քվարկի,
որտեվ 2020 թվականից հետո այս մեկ տարվա մեջ եւ նաեւ ձեր խոսքում երկիր կորցնելու այդ ցավի այդ կապած որևէ բան չտեսա քաղաքականությունը դուրս եմ գալու ներս եմ մտնում ավարտեք պատգամավորությունի դրա համար շնորհակալություն լրություն դալիջում լրություն դալիջում լրություն դալիջում ես կարծում եմ որ ցավի ցուցադրության սրահներ չպիտի բացենք ես այնտեղ ցավի ցուցադրության պոզաներ չպիտի ընդունեմ որ դուք հասկանաք ես ցավում եմ թե չեմ ցավում գերամ դու ինչ ճանաչում ես բարձա չէ որ ցավում եմ դու կասկած չունես չէ որ ցավում եմ ինչի ես օրինակ ես ամբ գիտես եթե մեր հերոստատեսությունում եւ մեր հերոստատ մեդիա դաշտում կրթական ֆակտորի վրա ուշադրություն դարձրած լինեին մենք այսօր այս ամբիոնից այսպես տոնայնության ոչ ես ոչ էլ դուք կխոսեինք դա էլ է բաց թողում գերամ դու ինձ լավ ես ճանաչում չէ 20 տարեկանից ես չէ ճանաչում արդեն 20 30 տարիա ճանաչում ես դու այսքան կասկածում ես որ ես ցավում եմ չես կասկածում ուղղակի դաշնակցական որոշում ունես չես քվյարկելու գերամ գրած կգամ չես քվյարկելու նրա համար որովհետև դու դաշնակցական ես ուրիշ պատճառ չկա այսպիսով հարգելի բարեկամներ հարգելի գործընկերներ հարց ու պատասխանն ավարտվեց պարոն Մանուկյան կարող եք զբաղեցնել ձեր տեղը շնորհակալություն եւ այժմ խնդրում